Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ։ Ես գտնվում եմ հիմա իմ գործընկերների հետ, պարոն Արամայիսի և Առնոլդի հետ, Հայաստանի Հանրապետության Ազգային անվտանգության ծառայության ընդունարանում, որպեսզի մենք կարողանանք մուտք գործել կենտրոն քրեակատարողական հիմնարկ, տեսակցենք մեր պաշտպանյալին, պարոն Վարդան Ղուկասյանին, բայց շուրջ 1 ժամ է այստեղ ենք մենք և պարզվում է այս 1 ժամվա ընթացքում, նույնիսկ արդեն դիմել ենք թեժ գծին, մեզ թույլ չեն տալիս իրականացնել մեր գործունեությունը։ Պաշտպանի կարևոր գործունեությանը այս պահին տեղի է ունենում խոչընդոտ և մենք հիմա ստիպված ենք հաղորդմամբ հանդես գալ հանցագործության մասին, որով մենք պահանջում ենք պատժի ենթարկել բոլոր այն անձանց, ովքեր խոչընդոտում են պարոն Ղուկասյանի պաշտպանական իրավունքը։ Հիմա տեսեք, այստեղ պատվերով կարծես թե համերգ է տեղի ունենում, ասում են, որ ոչ, դուք խմբով իրավունք չունեք մուտք գործել մեկուսարան և հետևաբար, քանի որ հիմա տեսեք, մենք այստեղ նստած ստիպված ենք այստեղ հիմա բողոք ներկայացնել, ասում են, դուք իրավունք չունեք, որովհետև ձեզանից մի պաշտպանը ներգրավված չէ, մինչդեռ ես և պարոն Առնոլդ Վարդանյանը շաբաթ օրը այստեղ մասնակցել ենք և տեսակցել ենք մեր պաշտպանյալ Վարդան Ղուկասյանին և նաև մասնակցել ենք քննչական գործողությանը։ Այսինքն հիմա արհեստականորեն խոչընդոտներ են ստեղծում պարոն Վարդան Ղուկասյանի պաշտպանական իրավունքը իրացնելու համար և սա ուղղակի կոպիտ խախտում է, հիմնարար իրավունքի կոպիտ խախտում է, որը մենք հիմա այս պահին արձանագրեցինք, դիմել ենք տարբեր ատյանների, այս պահին էլ արդեն գրավոր ենք դիմելու, ինչպես Այո, նաև մարդու իրավունքների պաշտպանին ենք դիմել, դիմել հայտնել է, որ ըստ էության իրենց համար բավարար են ազգային անվտանգության ծառայության կողմից ներկայացված պատճառաբանությունները, ու այս տեղի անցյալ այն դեպքերում, երբ որ իմ ձեռքին կա կոնկրետ լիազորագիր ստորագրված իմ վստահորդի կողմից, որ ես իրեն ներկայացնում եմ այլ գործի շրջանակներում, ու բացի այդ, ես շաբաթ օրը նաև մեկ ուրիշ գործի քննության շրջանակներում ներկայացված եմ եղել որպես պաշտպան, մասնակցել եմ քննչական գործողության կատարմանը, քննիչն էլ ինձ հայտնել է, որ գրություն ա մուտք արել ազգային անվտանգության ծառայությունը։ Հետևաբար այս պայմաններում այս ներկայացված պատճառաբանությունները ուղղակի աղերս չունեն ոչ մի սկզբունքի հետ, ու տրամաբանության մեջ չեն տեղավորվում։ Սկզբունքների մեջ չեն տեղավորվում։ Սա է։ Լուսիկյան։ Հիմա ըստ էության մենք հասկանում ենք, որ պարոն Ղուկասյանի նկատմամբ չգիտեն ինչ անեն, հասկանում են, որ իրենց այդ ներկայացված մեղադրանքները բացարձակական հիմն են, հիմա էլ խոչընդոտում են, որպեսզի պաշտպանները հնարավորություն չունենան մուտք գործել և իրենց պարտականությունը իրականացնել։ Այս քրեակատարողական հիմնարկն էլ, ինչպես ես հայտնեցի ձեզ, մենք մուտք ենք գործում միջնորդավորված, այսինքն տրանզիտ կարգով է այստեղ մուտքը ապահովում, որովհետև թեպետ նրան, որ քրեակատարողական հիմնարկը արդարադատության նախարարության վերահսկողության ներքո է, բայց այնուամենայնիվ այստեղ մուտքը ապահովում է միայն և միայն մուտքը ապահովում է ԱԱԾ-ի կողմից։ Այսքանը, հարգելի հայրենակիցներ, բոլոր մտահոգ մարդիկ, փաստորեն զանգվածաբար Հայաստանի Հանրապետությունում ոտնահարվում են մարդու հիմնարար իրավունքները և այս գործող իշխանության համար հիմնարար իրավունքի հարգանքը բացարձակ զրո, հարգանքը բացարձակ զրո ենք մենք արձանագրում։